ուղղակի սոսկալի իրադարձություն։ Սամվել Կարապետյանը, որը Հայաստանի Հանրապետության հեղինակավոր, հարգարժան, շատ մեծ վաստակ ունեցող քաղաքացի է, որը հսկայական քանակությամբ եւ աշխատատեղեր է ստեղծել, եւ բարեգործություն արել, եւ Արցախում հսկայական ներդրումներ կատարել, այսօր իրավիճակ ունենք, որում նա եկեղեցու բակում ասաց ընդամենը մեկ արտահայտության համար, եկեք Սամվել, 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 շարունակեմ, միտքը շարունակեմ, ազատություն, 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 ազատություն։ Ուրեմն դուք տեսել եք, որ մարդը ընդամենը խոսք է ասել եկեղեցու բակում։ Այդ խոսքի մեջ չկար բռնության կոչ, այդ խոսքի մեջ չկար որևէ իշխանազավթման կոչ, այդ խոսքի մեջ չկար ընդհանրապես ասած որևէ ապօրինի բան։ Մարդուն այսօր փորձում ենք ալանավորել միայն այդ խոսքի համար, ուրիշ ոչ մի մեղադրանք չկա, միայն այդ խոսքի համար։ Եվ այս այն դեպքն է, երբ որ մեզանից յուրաքանչյուրը Սամվել Կարապետյանը, ես ուզում եմ ասեմ նույնը, ես երեք եմ ասել նաև, պատրաստ եմ սուրը ձեռքից զոհվել Սուրբ Էջմիածնի շեմին, որովհետև Սուրբ Էջմիածինը այդ այն օրանն է, որից դուրս է եկել մեր ժամանակակից քրիստոնյա ազգը։ Մենք որպես հայ քրիստոնյա պարտական ենք Սուրբ Էջմիածին եւ այդ պարտականությունը նաեւ Սուրբ Էջմիածինը պաշտպանելով է։ Սամվել Կարապետյանը պաշտպանել է Սուրբ Էջմիածինը։ Եվ մեզ այն յուրաքանչյուր այստեղ հավաքվածներից համոզված են, որ պատրաստ է պաշտպանել Սուրբ Էջմիածինը։ Եվ պաշտպանել ոչ թե պետությունից, այլ պաշտպանել օտարի թշնամու կամակատարներից, որոնք